Երևանի ժամանակով զրուցաշարն է ֆակտոր TV եթերում բարև ձեզ մեր զրուցակիցը այսօր Հայաստանի կոմպոզիտորների միության նախագահ Արամ Սաթյանն է։ Ողջույն, պարոն Սաթյան։ Պարոն Սաթյան, վերջին շրջանում ստեղծագործական միությունների շենքերի պետականացման հարցը կրկին բերվեց օրակարգ։ Գիտեմ, որ այդ առնչությամբ մի շարք մտահոգություններ ունեք, նախ որովհետև միությունների շենքերը երբեք չեն եղել պետական։ Եվ երկրորդ, դուք բավական միջոցներ եք ներդրել վերջին տարիներին այդ շենքերի վիճակը բարելավելու համար։ Կմանրամասնեք ձեր մտահոգությունների մասին։ Նախ ասեմ, որ այս շենքերը հիմնականում կառուցվել են կոմպոզիտորների գումարներով, հոնորարներից որոշ գումար, եթե ճիշտն ասեմ, ես ժամանակին ռադիոյում աշխատում էի, երբ որ երգ էին գնում կամ ինչ-որ մի ստեղծագործություն, կոմպոզիտորին տալիս էին 0.005%. 99.95%-ը գնում էր պետությանը։ Նա արդեն բաշխում էր, տալիս էր մուս ֆոնդներին, խուտ ֆոնդներին, ասենք թե ես երաշխիքների մասին ասեմ։ Եվ մեծ մասը բնական է գնում էր պետությանը։ Այսօր դա տենց չի, ընդհանրապես ստեղծագործությունները չեն գնում, բայց եթերը ողողված է երաշխությամբ։ Անընդհատ մենք լսում ենք երաշխություն եւ այլն եւ այլն։ Եվ եթե համարենք այդ գումարները այնքան բավարար կարող են լինել պետության համար, այլ ոչ թե հեղինակի համար։ Նենց որ այս շենքը, օրինակ, մեր կոմպոզիտորների միության շենքը մեր հոնորարներով է սարքվել։ Ճիշտ է, այն ժամանակ կենտրոնացած կոմպոզիտորների միության, սովետական միության այսպիսի բան կար, և կոմպոզիտորների միությունը սովետական առում ժամանակ բնական է հենց հատկացնում էր կառուցման համար մեծ գումարներ։ Իսկ հիմա ձեր մտահոգությունը ո՞րն է կոնկրետ, որ կարող եք զրկվել այս շենքերից։ Ես չեմ կարծում, որտեղ սեփականություն է։ Ընդհանրապես ես օրենքի հետ այդպես չեմ առնչվում, բայց գիտեմ, որ սեփականության վրա ինչ որ մեկը ոտնձգություն անի, դա դատապարտելի է եւ դա հնարավոր չի։ Միությունների նախագահները ասում էին, որ գուցե մի օր օրինակ իշխանություն փոխվի եւ գա եւ ասի, որ սա պետական շենք է, դուք պետք է ազատեք տարածքը, օրինակ։ Գիտեք ինչ, ես չեմ կարող ասել, ով կգա, ինչ կգա։ Այսօր մենք աշխատում ենք քրտնաջան, ստեղծագործում ենք, մեր հաշվին ենք միության շենքը պահում եւ ստեղծագործական տունը, եւ ոչ մեկը չի կարող ասել, որ ինչ որ թերի բանկա վճարում ենք հարկեր, ամեն ինչ։ Այսօր ովքեր են կոմպոզիտորների հովանավորները, պարոն Սաթյան։ Մենք չունենք հովանավոր։ Ինչու՞։ Չգիտեմ, այսօր վերաբերմունքը դեպի արվեստի այնպիսին է, որ ուղղակի օգտագործելու ինչ որ մի բան է, երաժշտությունը, նկարչությունը կամ գրականությունը, չկան մեցենատներ կիրթ։ Եթե հիշենք անցյալում, նույնիսկ անցյալ դարի սկզբին ով է եղել, նրանք կիրթ մարդիկ էին, ասում են Մանթաշվին մոտեցել են ժամանակին ուսանողներ, որոնք ուսանում էին արտասահմանում, ու խնդրել էին փող, որ գնան Լիպնեխտի եւ Ռոզա Լյուքսեմբուրգի, ուրեմն, դասախոսությունները լսեն։ Դա գումար արժեր։ Մանթաշվը ասել է ոչ, ինչի համար։ Ասել է, նրանք իմ դեմ են, կապիտալիստների դեմ են խոսելու, հետո
նայել է դեմքերին ուսանողների, ասել է, վերցրեք մենակ մարդու բան չասեք, որ ես տվել եմ այդ գումարը։ Այսինքն հասկացողությունը և մոտեցումները այլ էին։ Այսօր ոչ մի հովանավոր, քանի դեպք կա, որ մենք դիմել ենք, չի արձագանքել։ Մենք ունենք իհարկե պրոբլեմներ, բնական է, բայց արվեստը չի հովանավորվում։ Կոնկրետ երաժշտական արվեստը, կոնկրետ միությունը։ Երաժշտական արվեստը, եթե պատվերներ են անձնական լինում հեղինակային, այդ անհատներին են դիմում։ Բայց մենք տեսնում ենք վերջին տարիներին պետական և ոչ պետական հիմնադրամների հովանավորության ներքո, բարձրաստիճան պաշտոնյաների հովանավորության ներքո նախագծեր են իրականացվում, հովանավորվում։ Ինչու է կոմպոզիտորների միությունը դուրս մնում այս ամենից։ Երևի մեր պասիվությունից է։ Ուղղակի չգիտենք ու մտնենք։ Մենք ստանում ենք որոշ դրամաշնորներ նախարարությունից, մեր համերգաշարերը, մեր փառատոնները անցկացնելու համար։ Չնչին գումարներ են, քիչ գումարներ են, բայց գոնե դրանով բավարարվում ենք։ Ընդ որում այդ գումարները գնում են պետական կոլեկտիվներին, ասենք թե սիմֆոնիկ նվագախմբին է գնում, կամերային նվագախմբին է գնում, երգչախմբերին է գնում։ Այսինքն այդ նույն փողը, որ ստանում ենք փառատոնի համար, մենք վերադարձում ենք էլի նախարարության։ Այսօր հայ կոմպոզիտորների հիմնական խնդիրները որոնք են։ Դուք արդեն ասեցիք, որ պետք է հովանավորություն, պատվերներ պետք է լինեն։ Ես անընդհատ ասում եմ, պետք է պատվիրեն երաժշտությունը։ Ումա ուզում են, նշանակություն չունի, որ կոմպոզիտորները ապրեն, որովհետև պետականորեն առաջ նրանք ստանում են գումարներ իրենց գրած ստեղծագործությունների համար։ Իսկ հիմի միայն պատվերների վրա կարող է այդ բանը լինել։ Ճիշտ է, հազվադեպ լինում են ինչ-որ պատվերներ անհատների հետ կապված, դե գիտեմ, որ Հանրապետությունը այնքան էլ հնարավորություն չունի, որ ավելի շատ այդ պատվերները անի։ Իսկ որոնք են միության հիմնական խնդիրները, ինչի կարիք ամենաշատը ունի, թե շենքը, թե կուս։ Դե մենք մեր հաշվին ջեռուցում արեցինք երկրորդ հարկի, հիմի ուզում ենք երրորդ հարկի, դիմել ենք տարբեր կազմակերպությունների, հովանավորող եւ այլն, որ դալիճը, որտեղ Մարտիրոսյանի նկարն է, առաջի մեր Երգեոնը, այս վերջերս մասնագետներ եկան, նշեցին, որ շատ լավ Երգեոն է, պետք է պահպանել, իսկ 2-3 աստիճանի տարբերությունը Երգեոնը լարից ընկնում է։ Այդ դալիճն ենք ուզում ջեռուցում անենք, փորձում ենք։ Ես կարծում եմ կստացվի։ Կամաց-կամաց ես լավատես եմ։ Ամեն ինչի վրա նայում եմ, որ ավելի լավ կարող է լինել եւ այլն եւ այլն։ Ես համոզված եմ, որ միջև մյուս տարվա մեջ գոնե կանենք։ Իսկ դուք պատկերացնում եք այդպիսի մի գործընթաց, որ օրինակ Դիլիջանի կոմպոզիտորների տունը պետականացվի։ Եթե գերակա շահ լինի, կարող ապատայի, բայց ինքը իրան պահում է Դիլիջանի ստեղծագործական տունը։ Մեզ գիտեք ինչի պահանջկա, ավելի ճանաչելի դառնա հայ երաժշտությունը ոչ միայն Հայաստանում, այլ արտերկրում։ Դրա համար մենք շատ բան ենք անում, այ հիմի սայթն ենք մեր փոխում, մոտակա ժամանակները երալեզու սայթ կունենանք, որտեղ կան նաև ձայնագրություններ մեր հեղինակների, շատ մեծ սայթ է, որ դրսից նայեն, եթե ինչ-որ մի բան դուր է գալի, իրանք պատվեր տան, հնարավորություն ունենան։ Առաջ ես կարծում էի, դա նախարարության գործն է, բայց նախարարությունը շատ հարցերում ուղղակի տեղյակ չի, ինչ է պետք, ոնց է պետք,
Օրինակ ես առաջարկել էի մի հատ նախագիծ էինք արել, որ լավագույն հրատարակչությունները, մենեջերները գան մեր փառատոններին, բայց դա գումար է, իրանց պետք է պահել, ճանապարհածած, սովետի ժամանակ այդպիսի բաներ անում էին, և օրինակ Տերտերյանը շնորհիվ այդպիսի փառատոնի հանգարճ ճանաչելի դարավ հանրությանը, հիմի երիտասարդները, եթե ճանաչելի լինեն հանրությանը, ավելի հետաքրքիր բաներ կարող են լինել, և պետությունն է շահում, հասկանում եք, այդ գումարները, որոնք գալիս են, բնական է, և հարկեր են տրվում, և շատ կարելի է մեծ գումարներ աշխատել, և պետությունը կարող է աշխատել, և մեր կոմպոզիտորները, որոնք շատ անգամ պահանջ ունեն գումարի։ Իսկ ինչն է պատճառը, որ մեր կոմպոզիտորների գործերը հաճախ չեն հնչում արտերկրում, կամ հնչում են, բայց ոչ բոլորին, ճանաչելի չեն, քչերինը։ Չգիտեմ, կոմպոզիտորներ կան, որ լավ երաժշտություն են գրում, իսկ ընդհանրապես հայ կոմպոզիտորական դպրոցը միշտ տարբերվել է սովետական միությունի սկսած, տարբերվել է։ Պարոն Սացյան, տեսեք, հիմա 21-րդ դարն է և հանրահռչակելու շատ ձևեր կան, այսօր կարող են երաժշտությունը ուղղակի տեղադրել ինտերնետ հարթակում, հա, օնլայն հարթակում, և մեկ վարկյանում դառնալ ճանաչելի։ Մենք օգտվում ենք նման հնարավորություններից։ Շատերը նույնիսկ չգիտեն ոնց անել դա։ Այ հիմի սայթը, որ եղավ, արդեն մենք կտրամադրենք այդ սայթին, հատուկ մարդիկ կհետաքրքրվեն։ Եվ կոմպոզիտորը, անհատները պետք է շատ բանանին։ Դրա համար պետք է լինի բազը դաննեխ, դրա համար, տեսեք, մենք սայթ ենք սարքում, բայց այդ սայթը պետք է շատ հետաքրքիր ձևով ներկայացվի, որ մարդիկ իմանան բազը դաննեխ, ինչ կա, տվյալներ, քանի տարեկան է, եվ այլն, արդյոք ստեղծագործում է հիմի և ինչ է իրանից ներկայացնում։ Պարոն Սացյան, երբեմն տպավորություն է, որ մեր միությունները խորհրդային միության տարիներից այս կողմ քիչ են զարգացում ապրել շատ հարցերում, մի տեսակ կարծես ժամանակից հետ են մնացել, չունեք այդպիսի տպավորություն, չունեք նոր մասնագետների կարիք, թե հնարավորություններն են սուղ։ Ես ասեմ, դա կախված է նաև ղեկավարությունից, միությունների։ Տեսեք, միջև իմ դառնալը նախագահ շատ քայլեր չէին արված, հիմի ահագին քայլեր, վերանորոգվում է բոլորը միության հնարավորության չափով, և այլն, ճանաչելի են դառնում, մենք արեցինք փառատոներ Միացյալ Նահանգներում, Ֆրանսիայում, Իսպանիայում, մեր երաժշտությամբ։ Դրսում ամենաշատ ում են ճանաչում, ներողություն, որ ընդհատում եմ։ Դժվար է ասել։ Մի քանի կոմպոզիտորի անուն կտակ, որ դրսում միանգամից ճանաչում են։ Գիտեք ինչ, դա գալիս է պատվերից կամ համերգներից։ Օրինակ, ես էլ իմ մասին, ես միակ կոմպոզիտորն եմ, որ հեղինակային համերգա ունեցա Ամերիկայում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում ու Լեփլեցուն Դալիչում։ Ճանաչում են և Մասսուրյան, և Շարաֆյան, և Բաբայան, շատերի անունները, ես ուղղակի անունները չեմ տալի, որովհետև շատերը իրենց ճանապարով կարողանում են գտնել հնարավորություն այնտեղ հնչել և պատվեր ստանալ։ Երբ որ պատվեր կա, այդ կոմպոզիտորը նորմալ կարողանում է շնչել և ապրել և ստեղծագործել։ Իսկ օրինակ, եթե հետ գնանք, Կոմիտաս, Չուխաճյան, ճանաչում են դրսում։ Գիտեք ինչ, Կոմիտաս, այո, Չուխաճյան քիչ, Սպինջարյան ավել, դա կապված է նորից ճանաչելիություն ունենա։
Կոմիտասը շնորհիվ տարբեր մշակումների կարողացավ դուրս գալ, հանրահռչակվել, այո, եւ ճանաչելի լինել շատ ազգերին, օրինակ երգչախմբային տարբեր ստեղծագործություններ, Ասլամազյանի շնորհիվ, որը մշակել էր Լարային Քարյակի համար, Լարային այդ Քարյակի համար դառնում է կամերային հնչողություն եւ այն կատարում է, բայց դա շատ քիչ է, շատ քիչ է։ Այստեղ պետությունը ունի անելիք։ Եթե մենք խոսում ենք արվեստագետների մեջ, տեսեք, ով որ չի ապրել Հայաստանում, նա ավելի հեշտ է, ավելի հեշտ է ճանաչված լինելը, նույն Խաչատրյանը, Բաբաջանյանը, ներսում պետության այդ մարմինը գոյություն չունի, որը կարողանա միջամտել։ Օրինակ, վերցնեմ սովետական միության ժամանակ մեր մոտ ոչ մի նվագախումբ, երգչախումբ կամ ինչ որ մի խումբ կամ կատարող իրավունք չուներ առանց հայ հեղինակի կատարելու դուրս գալ ուրիշ երկիր։ Հիմի այդ պարտադրանքը ով պետք է անի, դրանք բոլորը ենթարկում են նախարարությանը։ Գնում են Ռախմանինովեն նվագում, Սկրաբին, թող նվագեն։ Այսինքն ով որտեղ է գնում Ռախմանինով նվագում։ Նույն մեր սիմֆոնիկ նվագախումբը գնացել է Ռախմանինովեն նվագում, այլ երկրում։ Հասկանալի։ Թող նվագի, հարցը դրանում չի, բայց կողքից մի հատ հայ հեղինակ ճանաչելի դարձնելու համար, եթե որևէ մեծության կողքին դնում ես մեր, ասենք թե հասկացողության մեծությունը, կամ էլ անծանոթ հեղինակ, նրանք հավասարվում են, տեղ են գտնում։ Կարելի է շատ փիլիսոփալ չերկարացնեմ, որովհետև տարբեր մարդիկ տարբեր ձևի են տեսնում։ Ես կարծում եմ, որ եթե մենք մտածենք, նախարարությունը շատ մեծ գործ դեռ պիտի անի։ Ես ուզում էի հարցնել, ով պետք է օրինակ Կոմիտասին հանրահռչակի։ Ով մեկենասները, պետությունը, այսինքն դա պետք է։ Չէ, Կոմիտասին չէ, կատարել է պետք։ Միչև չհնչի կոմպոզիտորի գործը, չեն կարող մենք բան անել, պետք է անպայման հնչի այդ ստեղծագործողի ու դրսի հեղինակը կամ երաշտագետը կամ քննադատը, նրանք արձագանքեն։ Օրինակ, եթե ես Միացյալ Նահանգներում համերգ եմ ունեցել, իրանց բոլոր թերթերում գրեցի, որ ես հիմա ով պետք է ձեռնարկի դա, պարոն Սացյան։ Եթե նախարարությունն է ուղարկում այդ կոլեկտիվներին կամ երկիշներին կամ բան, ուրեմն նախարարություն։ Այսինքն պետությունը այստեղ անելիք ունի միանշանակ։ Մեծ անելիք ունի, մեծ անելիք ունի։ Պարոն Սացյան, վերջին 30 տարիներին օպերային թատրոնում մեր ժամանակակից կոմպոզիտորների գործերը գրեթե չեն հնչել, չեն բեմականացվել։ Ինչու՞։ Այդ հարցին կարող եմ պատասխանել, բայց մի երկու օր առաջ ես խոսեցի գլխավոր դիրիժորի հետ, ասեց, որ քայլեր անում են նոր-նոր, օրինակ մյուս տարի պրեմիերա կլինի Ստեփան Լուսիկյանի մանկական օպերայի «Ճպուրն և Մրջյունը»։ Եվ ինչ որ քայլեր ուզում են անեն, բայց ինչ որ մի տեղ պետք է նաև պարտադրել, որովհետև գիտեք, բարձր արվեստը դառնում է բիզնես այն ժամանակ, երբ որ նա այն վերելքի վրա, երբ որ դրա համար բան են անում, պետք է հասցնել, գումարներ ծախսել, որ հասցի դառնա բիզնես։ Դե այս վերջերս արվեստը պետք է լինի բիզնես։ Արվեստը չի կարող դառնալ բիզնես, միչև չբարձրացնես։
ճանաչելի դարձնես։ Իսկ դրա համար ահռելի գումարներ են պետք։ Ահռելի։ Ես հասկանում եմ նորից մեր պետության բանը եւ վիճակը։ Եվ միևնույն ժամանակ գիտեմ, որ այսօր բոլոր միությունները փորձում են անել իրենց հնարավորին չափով, բայց պետք է ծախսել։ Դուք, եթե ուզում եք լավ հերոստացույց ունենակ, կամ ինչ-որ մի լավ բան ունենակ, դուք փող եք դնում, չէ՞։ Արվեստն էլ է փող պահանջում։ Սկզբից պահանջում է, միչև ինքը հանրահարճակվի։ Այո, հետո արվեստի մեջ մի սենս մի բան կա, որ դեռ չգիտես այս հեղինակը կարող է դառնալ, դրա համար էքսպերիմենտի հնարավորություն տա։ Էքսպերիմենտը ինչա նշանակում։ Դա եւս հնարավորություն լինի, որ այն գործը, որ գրել է երիտասարդը կամ որևէ մի ստեղծագործող, հնչի։ Այո։ Դրանից հետո նոր պահանջ է առաջանում, բայց պետք է 1, 2, 3 անգամ հնչի գոնե։ Պարոն Սացյան, իսկ ինչու նոր միայն օպերային թատրոնում հիշեցին, որ ժամանակակից հայ կոմպոզիտորներ էլ գոյություն ունեն։ Ես չգիտեմ։ Չեն վաճառվում մերոնք։ Ինչ է նշանակում վաճառում։ Տոմսերը չէին գնի, այսինքն եկեք հստակ խոսենք, հա։ Փոխը փոխվում, ինչ որ օպերան գումարները կարողանում բերել, տոմսերի գումարները թանկացել են։ Կարող ապատայի կամաց։ Գիտեք, մենք կայանում ենք։ Մենք ունենք շատ երկար ճանապարհ։ Կայանալը միանգամից չի լինում։ Եվ ես կարծում եմ, որ այդ կայացման պրոցեսի ընթացքում կարող է որոշ բաներ փոխվի, շտկվի։ Բայց եկեք համաձայնենք, մենք մի քիչ էլ օտարամոլ ենք։ Այսինքն, եթե նույն Ռախմանինովի նվիրված համերգ լինի, գուցե մերոնք գումար տան տոմսին եւ գնան ներկայանան, բայց եթե գուցե, օրինակ եմ ասում, Ստեփան Շաքարյան լինի, արդեն մի քիչ մտածեն։ Կա նման բան, թե արդեն փոխվել է այս միտումը։ Չէ, կա։ Օրինակ Արտասամանյան հեղինակներին մեր նվագախմբերը, բաները գումար չեն պահանջում, բայց հենց որ հայ հեղինակ պետք է կատարվի, նա գումար են պահանջում։ Ինչու՞։ Նախարարությանը դիմեք։ Մենք չենք կարող, իրանց կոլեկտիվներն են։ Հիմի նոր փոխվում է վիճակը, ուզում են անել նենց, որ պարտադիր ցանկում լինի հայ կոմպոզիտորի գործ։ Հայ կոմպոզիտորի ուզում են անել, Աստված դա ստացվի։ Պարոն Սաթյան, կուզեմ եթերից էլ խոսենք, ինչպես նաև սոցցանցերից։ Տեսեք, եթե օրինակ 20 տարի առաջ, 30 տարի առաջ մենք նաև մեզ համար ինչ որ առումով կանխատեսելի էր ռաբիսի ընթացքը, հիմա այդ նույնիսկ ռաբիսի այդ պապսա երաժշտության ընթացքը դարձել է անկանխատեսելի, այսինքն այդ դեգրադացիան եւ որակի անկումը հասել է անհավանական մասշտաբների։ Ինչու եկանք, հասանք այս հանգրվանին։ Փող է ներդրվում։ Ես ժամանակին հերոստա ռադիո կոմիտեի երաժշտական գլխավոր խմբագիրն էի։ Ես հիշում եմ, որ մոտենում էին ռաբիսի ներկայացուցիչները, ահռելի գումարներ առաջարկում էին, դե ես պրոֆեսիոնալ եմ, եւ բացի դրանից իմ էությունը երբեք չի տուրտա, ես իրանց ուղարկում էի, որտեղ պետքն է։ Բայց նրանք գտնում էին ծակեր, որտեղ այդ գումարը ներդնում են ու այնտեղ հնչում է։ Հիմա այլևս նման խութեր հաղթահարելու կարիք չկա, որովհետեւ կա համացանց։ Երիտասարդները տալիս են, որ գիտեք, այստեղ հարցը նրանն է, ինչ էին տալի գումարը։ Ասենք թե, եթե առաջ մի հարսանիքի համար ճանաչված ռաբիս երգիչը ստանում էր 2-3 հազար,
ինքը փող էր դնում, անցնում էր մի առժամանակ, արդեն 20-30 հազար դոլար էր ստանում։ Իրանք իրանց գումարը բարձացրեցին, կարողացան ներդրումով ստանալ այն, ինչ որ դարավ բոլորինը։ Օրինակ, տեսեք, էստրադային երաժշտությունը, պետք է հեղինակը ունենա գումար, նորմալ լավ երգ է, որ ձայնագրի, երգչին տա, նվագախմբին տա կամ գործիքավորողին տա, այսօր գործիքավորողները որոշ, դե հիմնականում պրոֆեսիոնալ են, նրանք ստանում են ավելի շատ, կանստե, այսինքն ավելի շատը որնա, կոմպոզիտորը չի ստանում, իսկ գործիքավորողը ստանում է գումար։ Ռաբիսը շնորհիվ պրոֆեսիոնալ գործիքավորողների դարավ այն, ինչ որ կա։ Ես ուսանող ունեի, անունը չեմ տա, որը թողեց կոնսերվատորիան, տաղանդավոր տղա էր, և հիմի ճանաչված Ռաբիս երգիչը իր ումը համար գործիքավորում էր, իրան ասեցի, լսի, տաղանդավոր տղա է, Սարի ավարտի կոնսերվատորիան։ Ասեց, տեսեք, մեքենա եմ առել, տուն եմ առել, հեսա գնում եմ տուն, քյուֆթա եմ տանում։ Այսինքն ֆինանսը հաղթել է իր ներքինը, իր հոգևոր մտածելակերպը։ Բնական է, ուզում են մարդիկ ապրեն, ընտանիք պահեն։ Բնական է, և դրա համար պրոֆեսիոնալ արվեստը շատ անգամ այդ մարդկանց համար դառնում է այլ բան, իսկ տաղանդավոր տենց մարդիկ շատ կան։ Պարոն Սաթյան, հասկանալի է, որ դասական երաժշտությունը դյուրամարս չէ և ամեն մարդու բան չէ, և այդպիսի երաժշտությունը հանրահռչակելը տասնյակ հազարավոր անգամ ավելի դժվար է, քան նույն Ռաբիսը, բայց ինչու էստրադան այսքան հետ մնաց Ռաբիսից, ինչու մրցակցությանը չդիմացավ, ինչու նույնքան ճկուն չէ իր հանրահռչակման հարցում և տարածման հարցում։ Մի քիչ առաջ ասեցի, որ մի հատ երգ դուրս գա, ահագին գումար է ծախսում, այդ գումարը հետ չի գալի։ Բայց կարող է չէ լինել էստրադային այնպիսի երգ, որը իրեն արդարացնի։ Մենք ունեցել ենք հիթեր, նույնիսկ ոչ վաղ անցյալում, 2000-ականներին էլ կային դրանք։ Ավելի շուտ էլ կար և այլ և այլ։ Գիտեք ինչ, ինձ մի անգամ պատվիրեցին երգ, ես մի հատ երգ առաջարկեցի, մի հատ երգ չէ, ասեցի ես չեմ գրում Ռաբիս, կարող եմ ես երգերը առաջարկեմ, մեկը բռնեցին, ասեցի իսկ ոնց եք պատկերացնում դա, մեկ էլ որ չի սկսեց երգել, ասեցի գնացեք, որովհետև երգի հերը անիծվեց, այն ինչ որ կար, մաքուր զուլալ մեղեդի էր սիրուն, հայկական բանի մեջ, լադերի մեջ գրած, դարավ ուրիշ բան, դա կատարելու ձև է, գիտեք ինչ, Արնոն մի անգամ մի հատ ֆրազա գցեց, որը շատ հետաքրքիր է և բնական է, ռուսերեն ճիշտ է, չեմ պաշլի է, չեմ բաշլի է, այսինքն ինչքան նենց վատ մեղեդի լինի, ասենք թե բանա, նա ավելի շատ փող աբերում, կանստե այն ինչ-որ ինքը կարող էր ավելին աներ։ Ես դժվարանում եմ ասել, բայց այսօր, երբ որ Ռաբիսը այդքան հետևորդներ ունի, նրանք գտնում են, բա ինչ երաժշտության տակ պարենք, այս վերջերը սակունքի հոբելյաններ, 51, ինչ զուլալ փայլուն պարեր ունենք, շատերի տակ երգում են, բայց դրանք փչացվում են այդ մոտեցումից, կատարողից, այդպիսի կատարողներին երևի պետք չի թույլ տալ նույնիսկ մտնեն եթեր։ Մեր մոտ կա ծրագիր, ռադիոջանը, որ միայն այդպիսի բաներ անում, ու ոչ մեկը չի ասում,
Եղբայր, ես ինչ եք անում։ Այդ մտածելակերպի վատ տարբերակն է։ Ղեկավարը, ես ուզում եք ոնց մեկնաբանեք, ուրեմն այդ ճաշակի տերա, նա իր ճաշակը թելադրում է ժողովրդին։ Եվ ավելի վատ միտում էլ կա, պարոն Սահակյան, որ թշնամու երգերն են երբեմն գողանում։ Այո, ադրբեջանական երգեր են գողացվում։ Ես չգիտեմ ադրբեջանական, որովհետև գիտեք ինչ, ադրբեջանական երգերը իրենց բանով ինքնուրույն չեն։ Ես ավելի շատ կարող եմ ասել թուրքա-արաբական։ Ինչու են այդքան վերցրել այդ լադերը։ Դրա վրա աշխատում էին մեծ ֆիրմաներ եւ հայկական ֆիրմաներ, պահանջ կար։ Այդ եկավ Սփյուռքից։ Ես գիտեմ տենց մարդ, որը դիսկեր էր բաստում Լոս Անջելեսում, Պարսեգյան ստուդիո կար։ Ահագին բան, նրանք պատվիրում էին այստեղ, պահանջ կար։ Այսօր էլ կա այդ պահանջը, այդ պահանջարկը, այսինքն գնալով մեծացավ։ Այո, դուք տեսել եք մեքենաները, որ գնում են, հանգարցակի բարձր միացնում են, դա էլ է ձև։ Ամերիկայում, եթե բարձր երաժշտություն լիներ, պոլիսը կասեր փագի պատուհանդ, բաց պատուհաններով ձմեր ժամանակ գնում է այդ երաժշտությունը։ Ինչի՞ համա, այդ էլ է ձև։ Որևէ մեկը չի պատրաստվում։ Տարբեր ձևեր կան։ Եթե մեկը մի հատ սուտ է ասում, այդ սուտը, եթե բոլոր ինֆորմացիոն ծրագրերը հաղորդեն, դառնում է ճշմարտություն։ Պարոն Սահակյան, դուք ասացիք, որ մեքենասները պետք է կիրթ լինեն։ Մեր մեքենասներն էլ են ռապիս։ Քանի որ մեր հետ չեն առնչվում, ուրեմն ինչ որ մի բան կա։ Պարոն Սահակյան, իսկ կոմպոզիտորները որպես մտավորականներ այսօր ակտիվ խավեն ձեր կարծիքով։ Ես կարծում եմ ոչ։ Ինչու՞։ Որովհետև գիտեք ինչ, մարդ, որ իր սենյակում նստած ստեղծագործում է, նա ժամանակ չունի, ինչ որ մի բանի ավելին տա։ Իսկ այն, ինչ որ ինքը անի, օրինակ կոմպոզիտորը գրեց երգ, ես կարող եմ ձեզ մի հատ երգ նվագել, ենթադրենք, որը չեմ կարողանում ինքս ձայնագրել, որովհետև դա կապված է տարբեր հնարավորություններ։ Դե հասկանալի է, բոլորն էլ զբաղված են։ Չէ, մի րոպե, այդ երգը հայրենասիրական երգ է։ Արդեն երկրորդ տարին է, ես չեմ կարող դա թողարկել։ Իմ վերաբերմունքը տենց կարող է լինել։ Հա, ես վատ եմ խոսում, ընդհանրապես հիմել մի պատասխանում եմ ձեր հարցերին, բայց երաժշտությամբ ես ավելի շատ բան կարող եմ ասել։ Ավելի լավ չի երաժշտությամբ այդ բոլոր բաները, կրքերը եւ այլն եւ այլն, ստատուսը այդ մարդկանց, որոնք իրավունք ունեն խոսելու, շատ քիչ է, եւ այդ ստատուսը նսեմացվել է։ Եվ այն մարդը, որը կարող է խոսել, նա արդեն չի արտահայտում։ Լավ, պարոն Սահակյան, գիտեք իմ հարցը որն էր, մտավորականները հաճախ են այդպես ասում, որ ես իմ ներկայացմամբ եմ խոսք ասում, ես իմ վեպով, ես իմ գործով, բայց երբեմն գալիս է, չէ՞, պահ, որ ժողովուրդը ուզում է լսել, պատերազմի ժամանակ, իշխանափոխության ժամանակ, պատերազմի ժամանակ ասում են։ Եվ երկեր են դերում։ Ներքին քաղաքական բախումների ժամանակ չպիտի ինչ որ տեղ էլ հաշտարարի դեր խաղան, ինչ որ խոսք ասեն, ինչ որ վերաբերմունք ցույց տան, լավ։ Այսօր կան նաև սոցհարթակներ։ Գիտեք ինչ, ինչին անդրադառնաս, ինչին բան անես, հա, լավ բաներին ասում ենք, էս լավ է, էս փորձում ենք փոխել, հետո մենք կայացման պրոցեսի մեջ ենք։ Երբ որ այս պրոցեսը վերջանա, Աստված տա, մենք պատերազմից կարողանանք արդեն դուրս գալ, մենք կարող ենք
այլ կերպ դատել։ Եվ երբ որ արվեստագետի կարծիքը կարևոր կլինի, այ արվեստագետի կարծիքը շատ կարևոր է, որտեղ նա հենց նենց բան չի ասում։ Ես ամենասկզբից ասեցի, արվեստագետը դա փիլիսոփա է։ Շնորհակալ եմ ձեր տեսակետների համար, պարոն Սաթյան։ Խնդրեմ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Երևանի ժամանակով զրուցաշարներ Ֆակտոր TV-ի եթերում կհանդիպենք։